չէին սպասում» հաղորդման շրջանակներում այս անգամ բացահայտում ենք բժիշկ ուրոլոգ Դավիթ Տոնոյանին եւ նրա բնակարանային պայմանները։ Շքամուտքը լրիվ այն հին երևանյան ընկերական շքամուտքեր։ Նախանձելի շքամուտք։ Հա, հա, այն որ բարևում ենք իրար։ Ռուսաստանում կրթություն ստանալուց ու աշխատելուց հետո Հանդիպեցի կնոջս, ասացի կամ գնանք այնտեղ, ասեց չէ, ես Հայաստանից դուրս կյանքս չեմ պատկերացնում, դե պատմաբան ա մերին, ու այդ ալիքի տակ համոզեց, հետ բերեց ինձ Հայաստան։ Խոհանոցային անցուդարձում։ Եթե բժիշկ չլինի, խոհարար է լինելու։ Պրոստը մերին միշտ բողոքում է, ասում է, քո ուտելիքները շատ համով է, բայց քեզանից հետո խոհանոցը պետք է տակնուվրա մաքրվի։ Ես դեմ եմ։ Մի նկարի պատմություն։ Սև ուրբաթ է, շատ առևտուր էի արել, այս երեխեք էս նկարն ինչ արի, ասին էդ ձեզ նվեր ենք տալիս, հա, ու տենց 0 դրամով ձևակերպեցին, շնորհակալություն։ Չէին սպասում Դավիթ Տոնոյանի հետ։ Կիրակի օրը ժամը 12-ից դիտեք «Չէին սպասում.am» կայքում եւ մեր պաշտոնական YouTube-յան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Լիա Գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин. Մարանիկ ընկերությունը։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։